Ես կուզեի շոկոլադի անձրև գար, որ սաղ մարդիկ ուտեին։ Իսկ որ շատ շոկոլադ ուտեին փորիկները, չէր ցավա։ Կցավեր։ Բա ինչ անենք այդ դեպքում։ Քիչ-քիչ կասեի։ Ես կուզեի կովի անձրև գար, որ բոլորը կաթ խմեին։ Իսկ այդ կովերը որ ընկնեին, չես վախենում, որ մարդկանց գլխին ընկնեին, վնասեին։ Չէ։ Ես կուզեի, որ ծաղիկի անձրև գար, որ անուշ հոտ լցվեր։ Ես կուզեի սոսինձի անձրև գար, որ սենց կպնեինք։ Այդտեղ կպնեիք։ Հա։ Պատերին։ Հա։ Կուզեի սրտիկների անձրև գար, որ սրտիկները բոլոր մարդիկ հավաքեին, Որ ինչ անեին այդ սրտիկները, Նար։ Որ տանեին տուն ու պահեին։ Ես կուզեի մեծ տների անձրև գար, որ այս կողմից այն կողմ վազվզեի։ Որ քո վրա չընկնեին, թե տնից տուն վազվզեիր։ Տնից տուն վազվզեի։ Կուզեի, որ տարթեն փայլերից գար, որ ամբողջը դուրս գայի, ուտեի։ Այդ փայլերը ուտեիր։ Իսկ փորիկը չէր ցավա, որ շատ ուտեիր։ Չէ, քիչ կուտեի, որ չցավի։ Ես ուզում եմ շնա ձկների անձրև և կարիճներ և կծան ձկների, Ինչու, Արամ։ Որ տանեի, տունս պահեի։ Բայց շատ կարողանայիր այդքան պահել։ Հա։ Իսկ չես վախենում, որ կկծեն այդ կծան ձկները։ Չէ։ Ես կուզեի ծաղիկներով անձրև գար։ Ես սիրում ծաղկեպսակներ կհյուսեմ։ Իսկ ում կանվիրես այդ ծաղկեպսակները։ Բոլորին։ Ընկերներին, թե բոլոր բոլորին։ Ինչքան ընկեր ունեմ, իրանց։ Ես ուզում էի, որ սրտիկի անձրև գա, ես մամայիս տանեի, տայի։ Ես ուզեի տոնեի անձրև գա ու ին խաղալ։ Լեգոներով իսկ ինչ կպատրաստեիր։ Տուն։ Ես կուզենայի մի հատ ամպ, որը որ մեջից կթափվեն լիքը հեռախոսներ։ Ինչու, ինչ էիր անելու շատ հեռախոսները։ Կխաղալ։ Ծաղիկներով անձրև, որ տայի մայրիկին։ Բոլոր ծաղիկները կնվիրես մայրիկին։ Այո։ Ես ուզում խաղլիկների անձրև գա, որ խաղում, ու մորթների անձրև, որ Ես կուզեի լիքը մրգերի անձրև գար, որ ուտեի։ Որ առողջ լինեինք։ Որ խնձորի անձրև գար, որ ես ուտեի, առողջանայի։ Իսկ չես վախենում, որ այդ խնձորները թափվեին մեր գլխին, կցավեցնեին։ Ոչ։ Կպաշտպանվեինք։ Այո։ Իսկ ինչով։ Ձեռքով։ Թե անձրևանոցով։ Ձեռքով։ Ես ուզում եմ, որ վարդերի անձրև գար, որ վարդերը նվիրեի մայրիկիս։